Հարգելի հայրենակիցներ, այս օրերին ես բազմաթիվ ահազանգեր եմ ստանում պետական եւ համայնքային բյուջետային հիմնարկներից։ Ինձ ահազանգում են, որ այդ հիմնարկներում համոզում են, ճնշում են, թե պիտի ընտրեք այսինչ թեկնածուին, անունը չտամ, ինքներդ հասկանում եք ում մասին կարող է լինել խոսքը։ Հարցնում են ինչ անել։ Մենք իհարկե հարցնում ենք, արդյոք կկամենաք հրապարակային կերպով պատմել այդ մասին, ասում են ոչ, վախենում ենք։ Խորհուրդս նույնն է, ինչ տվել եմ մարդկանց համարյա 30 տարի։ Երեք խորհուրդ ունեմ։ Մի վախեցեք, մի վախեցեք ու մի վախեցեք։ Եթե հավես չունեք վիճելու հետները, խորհուրդ չեմ տալիս։ Ասեք այո, ձեր ասածով է։ Ոնց ասեք, այդպես էլ կլինի։ Բայց կգնաք քվեարկության, կանեք այնպես, ինչպես ձեր խիղճն է թելադրում։ Ահա այսպես, ուրիշ լուծում այս տեսակ վարչարարությանը չկա։ Մասնակցեք ավագանու արտահերթ ընտրություններին եւ քվեարկեք Եվրադաշինքի օգտին։ Քվեաթերթիկ համար 6։